Պարոն Սարգսյան, վերջին շրջանում նկատվում է որոշակի անշարժ գույքի անկում, հնարավոր է նորմատիվ իրավական դաշտով գույքահարկի որոշակի նվազեցում, մենք բոլորս հիշում ենք, թե նախկինում ինչ դժվարությամբ ու ինչ մանիպուլյացիաների միջոցով ընդունվեց այդ օրենքը։ Երևի խոսքը վերաբերվում է կադաստրային արժեքների, շուկայական արժեքին մոտարկված արժեքների նվազեցմանը։ Սա օրենքով նախատեսված է, այո, 3-ից 5 տարին մեկ, հիմնականում 3 տարին մեկ պետք է իրականացվի վերագնահատում, բայց ասել, որ կնվազի, կդժվարանամ այդ հարցին պատասխանել, որովհետև իրավական ակտերի հեղինակները ու նախաձեռնող կառավարության անդամներից երբևէ այս կազմից երբևէ պետք չի դրական ակնկալիքներ ունենալ։ Շուկայական արժեքները իրականում նվազման միտում արդեն կցուցաբերեն երևի 1-2 տարվա ընթացքում, որովհետև եթե մենք վերլուծում ենք պատճառները, ինչի հաշվին է այս անշարժ գույքի գնաճը, ինչով է պայմանավորված, դրանք հիմնական մի քանի պատճառներ ունեն։ Պատճառներից մեկը, օրինակ, Արցախի Հանրապետությունից Հայաստան ռելոկացիան էր, ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին Ռուսաստանից Հայաստան ռելոկացիան էր, մշակութային որոշակի փոփոխություն է տեղի ունեցել, և երիտասարդները չեն ցանկանում, նորապսակ երիտասարդները չեն ցանկանում ծնողների հետ ապրել, նրանք փորձում են բնակարան ձեռք բերել և տեղափոխվել առանձին ապրելու։ Եվ հիմնական պատճառը, որ այսպիսի բում առաջացրեց ու կարելի ասել հենց գնաճի թիվ 1 գործոնը, եկամտային հարկի վերադարձի չեղարկումն էր։ Այսինքն մարդիկ շտապողականություն են դրսևորում, որպեսզի օր առաջ բնակարան ձեռք բերեն, կարողանան արտոնությունից օգտվեն։ 23 թվականի վերջին արդեն ավարտվելու է այս արտոնությունը, հետևաբար շուկան միանգամից արդեն զգացնել կտա ու միանգամից կարձականքի։ Պահանջարկի այդպիսի նվազում բնականաբար բերելու է գնանկման, իսկ գնանկումը իր հերթին բերելու է շուկայական արժեքների այդ նվազեցման, և հետևաբար պետք է բերի, այսինքն տրամաբանող կառավարության գործողությունները պետք է ուղված լինեն շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքների նվազեցմանը։ Բայց եթե մենք փոքր պատմական էքսկուրս կատարենք և վերհիշենք, ինչ տեղի ունեցավ գույքահարկի, ուրեմն կադաստրային արժեքի բարձրացման ժամանակ, բավականին շատ էին արձագանքները, երբ որ իրականում անշարժ գույքի գները մի քանի անգամ կամ էականորեն զիջում էին կադաստրային արժեքին։ Մարդիկ բարձրաձայնում էին և շատ դեպքերում նաև հայտարում էին, ասում էին, մենք պատրաստ ենք ձեր նշած շուկայական արժեքին մոտարկված կադաստրային արժեքով վաճառելու կամ նրանից 20% էժան վաճառելու, եկեք և ձեռք բերեք։ Սրանք իրանցից ներկայացնում են նաև որոշակի, այ դուք լավ նշեցիք, մանիպուլյատիվ ձևակերպումներ, որովհետև շատ դեպքերում նայում են լիստ.am կամ այլ կայքերում տեղադրված վաճառքի հայտարարությունները, որոնք որ էականորեն տարբերվում են իրական շուկայական արժեքներից։ Վստահ եմ, դուք էլ հանդիպած կլինեք կամ լսած կլինեք, որ հայտարարված գինը բավականին բարձր է եղել իրական գործարքի գնից, այսինքն կամ բանակցությունների արդյունքում, կամ ուղղակի մշակույթ է որոշակի ձևավորվել, որ հայտարարեն շատ բարձր գին, իրականում վաճառքը կազմակերպեն շատ ավելի ցածր գնով։ Սա մոտավորապես կանխատեսումները ինչ կլինի ապագա 1-2 տարվա ընթացքում, և կառավարությունը պատշաճ կարձականքի թե չէ, դժվարանում եմ պատասխանել դրական առումով, բացական առումով վստահ եմ, որ բացականը միշտ գերակշռում է կառավարության գործողություններում։ Որևէ իրավական ընդհացակարգ չկա, նույնիսկ բողոքի առկայության դեպքում ստանա հանգուցալուծում կամ կադաստրային արժեքի վերանայում տեղի ունենա։ Կադաստրային արժեքները ոչ թե անվանական յուրաքանչյուր գույքի համար հաշվարկված արժեքներ են, այլ ըստ տարածաշրջանի որոշակի գործակիցներով հաշվարկներ են, որոնք որ նույնիսկ նորից եմ կրկնում, իրավական վեճի դեպքում դրական ելք ուղղակի ունենալ չեն կարող։ Կառավարությունը վերջերս միայն ժողովրդի վիճակը վատթարացնող իրավական ակտեր է ընդունում, և կամ հարկերի բարձրացման ուղղված, կամ կանխիկի սահմանափակման ուղղված, կամ այլ իրավական ակտերով մարդկանց ազատությունները սահմանափակող իրավական ակտեր, և զարմանալի չէր ևս այս իրավական ակտի ընդունումը։ Այստեղ մի հատ բան կուզենայի ավելացնել, որը որ միշտ բարձրաձայնել ենք սկսած գույքահարկի իրենց լեզվով ասած բարեփոխումների ժամանակատվածից մինչև այժմ, և որևէ գործողություն կառավարությունը չի ձեռնարկում։ Ժամանակին մենք նշում ենք, ասում ենք,
Եկեք ոչ թե համատարած գույքահարկերը բարձրացրեք, որովհետև մենք ունենք սոցիալական լուրջ ճգնաժամ, մարդիկ աղքատ են, Հայաստանի բնակության կեսը աղքատ է, և լրացուցիչ հարկային բեռ դնել ոչինչի դիմաց արդար չէ նվազագույնը։ Եկեք ավելի լավ է, որպեսզի հարկումը նպատակին ծառայի, դա չպետք է ինքնանպատակ որոշեն, որ կամ աշխատավարձի վարձատրության համար իրենց, կամ չգիտեմ այլ մունիցիպալ կազմակերպությունների ծախսերի համար որոշեն, որ հարկի դրույքաչա պետք է բարձրացնեն, սա պետք է ծառայի որոշակի նպատակի։ Առաջարկը հետևյալն էր. Ունենք սովետական խորհրդային Հայաստանի ջառանգված բազմաթիվ արտադրական տարածքներ, խոշոր գույքեր, որոնք որ որևէ կերպ այս պահին չեն շահագործվում, չեն օգտագործվում և վաճառքի էլ չեն դրվում։ Եվ գույքարկը այստեղ գործիք կարող էր դառնալ, նմանատիպ շինությունների գույքարկի բարձրացումը կարող էր գործիք դառնալ, ստիպել սեփականատերին կամ վաճառքի հանել գործարարներին կամ իրենց միջոցներով աշխատացնեին այդ գործարանները։ Սա կլիներ էֆեկտիվ, այսինքն կունենայինք մունիցիպալ հարկերի հավաքագրում և զուգահեռ կունենայինք արդյունաբերությանը միտված քայլերի ձեռնարկում, և դրա հետևանքը անպայման կլիներ տնտեսական զարգացումը։ Եվս մեկ անգամ հայտարարում ենք, հորդորում ենք, առաջարկում ենք, տեսնենք կիրականացնի, թե չի իրականացնի կառավարությունը։